Սյուզանը շարունակում է աշխատանքը բարևձեզ։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները ապրիլի 8-ին ժամը 22:50-ի սահմաններում կրակ են բացել Սյունիքի մարզի Արավուսի և Խոզնավարի հատվածում տեղակայված հայկական զինված ուժերի դիրքերի ուղղությամբ։ Միևնույն ժամանակ պաշտպանական գերատեսչությունը հերքում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հերթական ապատեղեկատվությունը, թե իբր ապրիլի 8-ի գիշերը այսօր առավոտյան և օրվա ընթացքում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու հարավարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Հաղորդագրությունը չի համապատասխանում իրականությանը, նշել է պաշտպանական գերատեսչությունը։ Ներքին գործերի նախարարությունից էլ հայտնում են, որ ապրիլի 8-ի գիշերը ադրբեջանական կողմից ռազմական զենքից արձակված անկանոն և ոչ նպատակային գրակի հետևանքով վնասվել է Սյունիքի մարզի տեղյուղի տներից մեկի տանիքը և պատուհանը։ Գրակոցների պատճառով տեղյուղի բնակիչներին այլ վնասներ չեն հասցվել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ։ Անդրադարձ է կատարվել Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին։ Վարչապետ Փաշինյանը նշել է, որ Հայաստանը պատրաստ է գնալ լուծումների Պրահայում, Բրյուսելում, ինչպես նաև Գրանադայում համաձայնեցված սկզբունքների հիման վրա։ Նիկոլ Փաշինյանը անընդունելի է համարել այդ սկզբունքները աղավաղելու ցանկացած փորձ։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Եվրոպական Միության խորհրդի քաղաքական և անվտանգային հարցերով կոմիտեի պատվիրակությանը։ Եվրամիության խորհրդի պատվիրակությունը հանդիպել է նաև ազգային ժողովի արտաքին հարաբերությունների, եվրոպական ինտեգրման և պաշտպանության ու անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովների ներկայացուցիչների հետ։ Եվրոպական Միության խորհրդի քաղաքական և անվտանգային հարցերով կոմիտեի պատվիրակության հետ հանդիպման Արարատ Միրզոյանը, խոսելով Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների խորացմանը միտված գործընթացից, ընդգծել է, որ այն ներառում է ինչպես Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի շարունակական իրականացումը, այնպես էլ դրանից դուրս հնարավորությունների լավագույնս օգտագործումը։ Անդրադարձ է կատարվել նաև Հայաստանում Եվրամիության մշտադիտարկման առաքելության գործնեությանը, ինչպես նաև Հայաստան-Եվրամիություն գործընկերության զարգացման տնտեսական բաղադրիչին։ Նախարար Միրզոյանը հատկապես կարևորել է տնտեսական ու ներդրումային պլանի ուղենիշային նախաձեռնությունների կյանքի կոչման ու նոր Հայաստանի դիմակայունության և աճի ծրագրով ընձեռվող հնարավորությունները։ Կարևոր նախագծերի շարքում անդրադարձ է կատարվել նաև Հայաստան-Եվրամիություն մուտքի արտոնագրերի ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկի ուղղությամբ առաջընթացի ապահովմանը։ Վկայակոչելով Եվրոպական խորհրդարանում 2023 թվականի հոկտեմբերին Հայաստանի վարչապետի ելույթը, նախարար Միրզոյանը ընդգծել է. Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ունի եվրոպական ձգտումներ և մենք կառաջնորդվենք այդ ձգտումներով։ Անդրադառնալով Հարավային Կովկասում անվտանգային հարցերին, նախարարը Եվրամիության անդամ երկրների դեսպաններին ներկայացրել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումները, ընդգծելով Հայաստանի պատրաստակամությունը օգտագործել խաղաղության ասնելու հնարավորությունը, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը նշել է, որ դա ենթադրում է խաղաղության պայմանագրում առանցքային հարցերի շուրջ փոխհամաձայնության արձանագրում, մասնարարապես 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա տարածքային ամբողջականության ճանաչման փոխադարձ վերահաստատում և սահմանազատում։ Տարածաշրջանում տնտեսական զարգացման ապահովման համատեքստում նախարարը անդրադարձել է տրանսպորտային և տնտեսական կապուղների ապաշրջափակման կարևորությանը, որպես այդ հարցում Հայաստանի շահագրգռվածության դրսևորում հիշատակելով Հայաստանի Հանրապետության կառավարության մշակած խաղաղության խաչմերուկ ծրագիրը։ Նախարարը նաև պատասխանել է Հայաստան-Եվրամիություն փոխգործակցության Հայաստանի տարածաշրջանային քաղաքականության վերաբերյալ հարցերին։ Հայաստանի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների եվրոպական ինտեգրման և պաշտպանության ու անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովների և Եվրոպական Միության խորհրդի քաղաքական և անվտանգության հարցերով կոմիտեի հանդիպմանն էլ կարևորվել է Հայաստան-Եվրամիություն բազմաշերտ համագործակցության խորացումը։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբինյանը ներկայացրել է տարածաշրջանում տիրող անվտանգային իրավիճակը, մարտահրավերները խոսել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի առանցքային հարցերի շուրջ Հայաստանի մոտեցումների մասին։ Տարածաշրջանում անվտանգության ապահովման գործում հայ խորհրդարանականները կարևորել են Հայաստանում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության դերը։ Կողմերը քննարկել են մի շարք ուղղություններում Հայաստան-Եվրամիություն համագործակցության զարգացմանը առնչվող հարցեր։ Անդրադարձ է կատարվել նաև Հայաստան-Եվրամիություն մուտքի արտոնագրերի ազատականացման շուրջ երկխոսության մեկնարկի անհրաժեշտությանը։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։
Washingtonը Երևանի եւ Բաքվի միջև հակամարտության կարգավորման ճանապարհը տեսնում է բանակցությունների սեղանի շուրջ, հայտարարել է Պետդեպարտամենտի խոսնակը։ Անդրադառնալով Բրյուսելյան հանդիպումից հետո հայ-ադրբեջանական սահմանին լարվածության մասին հարցին։ Իսկ Հայաստանում Ֆրանսիայի դեսպանն էլ նշել է, որ Հայաստանին տրամադրվում է ֆրանսիական արտադրության այնպիսի տեխնիկա, որը շատ են ցանկանում ստանալ բոլորը։ Միացյալ Նահանգները պատրաստ է ցանկացած հնարավոր դեր խաղալ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսությունը հեշտացնելու գործում։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ պետկարտուղարության խոսնակը, պատասխանելով լրագրողի հարցին, թե հնարավոր է արդյոք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վերջին օրերին սահմանային լարվածությունից հետո Վաշինգտոնյան հանդիպումների վերսկսումը։ Մեթյու Միլերը նշել է, որ ամերիկյան կողմն այս հակամարտության կարգավորման ճանապարհը տեսնում է բանակցությունների սեղանի շուրջ։ Չեմ ցանկանում խոսել առաջիկա հանդիպումների մասին, սակայն մենք միշտ հստակ հասկացրել ենք, որ ողջունում ենք երկխոսությունը։ Պետքարտուղարը ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի առաջնորդների հետ շփումների ժամանակ հստակ հասկացրել է, որ երկու կողմերի միջև անհրաժեշտ է երկխոսություն։ Մենք ուրախ ենք ցանկացած հնարավոր դեր խաղալ այս երկխոսությանը նպաստելու համար և կշարունակենք դա անել, բայց ես չեմ ցանկանում նախապես հայտարարել առաջիկա որևէ կոնկրետ հանդիպման մասին։ Ֆրանսիան ունի ռազմական տեխնիկա, որը բոլորը հուսահատորեն ուզում են ձեռք բերել, և Ֆրանսիան այն տրամադրում է Հայաստանին։ Այս մասին X-ի իր միկրոբլոգում գրել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանը։ Օլիվիե դե Կոտինին գրառմանակից նաև հրապարակել է Պոլիտիկո Պարբերականի երկրի արտադրած ռազմական տեխնիկայի վերաբերյալ ծավալուն հոդվածը։ Նրանում նշվում է, որ Թեյլիս ընկերությունը, որը ռադարների ոլորտում առաջատարն է Եվրոպայում և երրորդն աշխարհում, 2008 թվականից ի վեր 200 GM ռադար է վաճառել աշխարհի 32 երկրների, 40-ը միայն 2023 թվականին։ Նշվում է նաև, որ անցած ամիսներին Փարիզը 3 GM 200 համակարգ է վաճառել Հայաստանին, մեկ համակարգ էլ Մոլդովային։ Վերջինս պատրաստվում է ստանալ ևս մեկը Եվրամիության խաղաղության Եվրոպական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Հայաստանն ու Ֆրանսիան ռազմական ոլորտում համագործակցության մասին պայմանագրեր են ստորագրել անցած տարվա հոկտեմբերին։ Արդեն այս տարվա փետրվարին Ֆրանսիայի զինված ուժերի նախարարը Հայաստան կատարած այցի ընթացքում հայտարարել է, որ Հայաստանը ստացել է պաշտպանական նշանակության սարքավորումների առաջին խմբականակը։ Եվրոպայի խորհուրդն ապրիլի 11-ին կներկայացնի Հայաստան փախստականների ներհոսքին արձագանքելու Եվրոպայի խորհրդի միջոցառումների համալիր փաթեթը, որի ընդհանուր բյուջեն կազմում է 2.8 միլիոն եվրո։ Համաձայն Հայաստանում Եվրոպայի խորհրդի գրասենյակի գործողությունների փաթեթը կազմվել է Եվրոպայի խորհրդի միգրացիա և փախստականների հարցերով գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցչի 2023 թվականի հոկտեմբերի 11-ից 13-ին Հայաստան այցի արդյունքների հիման վրա։ Փաթեթը ներառում է Եվրոպայի խորհրդի 6 ծրագիր, որոնց նպատակն է պաշտպանել տուժած բնակչության իրավունքները։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ֆրանսիայի Բուժդերոն դեպարտամենտի խորհրդի նախագահ Մարտին Վասալի գլխավորած պատվիրակությանը։ Հանդիպմանը վարչապետը առանձնակի կարևորել է երկկողմ տնտեսական համագործակցության զարգացումը և ամրապնդումը։ Իր հերթին Բուժդերոն դեպարտամենտի խորհրդի նախագահը տեղեկացրել է, որ Ֆրանսիայից Հայաստան են ժամանելու տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող 30 ընկերությունների ներկայացուցիչներ, որոնք հայ գործընկերների հետ կքննարկեն ներդրումային ծրագրերի իրականացման և առևտրատնտեսական կապերի ընդլայնման հնարավորությունները։ Նշվել է նաև, որ Մարսելում առաջիկայում բացվելու է Թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոն։ Անդրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրների և դրանց լուծման քայլերին։ Այս առումով կարևորվել է միջազգային գործընկերների կողմից աջակցության ծրագրերի իրականացումը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը Ֆինլանդիա կատարած աշխատանքային այցի ընթացքում հանդիպել է Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարար Էլինա Վալտոնենի հետ։ Հանդիպմանը կողմերը քննարկել են Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին առնչվող հարցեր ու մասնավորապես անդրադարձել Հայաստան-Ֆինլանդիա երկկողմ օրակարգին։ Նախարարը ընդգծել է, որ Ֆինլանդիան շարունակելու է աջակցել Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Անդրադարձ է կատարվել տարածաշրջանային զարգացումներին կայուն խաղաղության հաստատման ուղված Հայաստանի ջանքերին։ Արմեն Գրիգորյանը նաև կլոր սեղան քննարկում է անցկացրել Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարարությունում, որի ընթացքում ներկայացրել է Հայաստանի արտաքին քաղաքականությունը, Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացումը և պատասխանել ներկաների հարցերին։ Խորհրդարանական ընդդիմության առաջարկով այսօր ազգային ժողովում անցկացվել է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանազատման ու սահմանագծման հիմնախնդիրը հրատապ թեմայով փակ լիստ։
որտեղ հարակից զեկույցով հանդես են եկել Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը և Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Քանի որ նիստին ներկայացվել են գաղտնի տեղեկություններ, օրենքի պահանջի համաձայն նիստին մասնակցելու իրավունք չեն ունեցել գաղտնիության թույլտվություն չունեցող պատգամավորները։ Իդեպ սահմանազատման ու սահմանագծման թեման թեժ քննարկումների առիթ է դարձել նաև խորհրդարանական հայտարարությունների ժամին։ Սահմանների ճանաչման գործընթացի միջազգային պրակտիկայում խոսք չի կարող լինել ավարտված որևէ հատվածական սահմանազատման և սահմանագծման մասին առանց ունենալու սահմանային բոլոր խնդիրների լուծումն արձանագրող համաձայնություն։ Ուստի, հատվածական սահմանազատումն ու սահմանագծումը Ադրբեջանի հորինածն է և հակասում է մեր շահերին և միջազգային լավագույն պրակտիկային։ Այդ ապօրինի պահանջին տուղտալը նշանակում է ուղղակիորեն ուժի սպառնալիքի տակ անվերապահորեն կատարել Ադրբեջանի կամքը։ Այս եզրահանգումը ամրապնդվում է Ադրբեջանի այն պահանջով, որ սահմանների հստակեցումն իրականացվի հենց Տավուշի հատվածից, որտեղ մեր առաջնագիծն ամենաամուժն է։ Այսպիսի գործընթացի մեջ մտնելով հայկական կողմը փաստացի պատրաստակամություն է հայտնում սահմանազատում և սահմանագծում իրականացնել Ադրբեջանի կողմից ուժի սպառնալիքների կիրառման պայմաններում։ Իսկ նման դեպքերում, եթե այդ սպառնալիքները վերածվեն գործի, մեզ այլևս ոչ ոք, եթե ուզենա էլ, չի կարող օգնել։ Սկսեմ ամենա երևի հետաքրքրից։ 2009 թվականին իշխանությունը օրենքի մեջ վարչատարածքային փոփոխություն է կատարում և հետևյալ մեջբերումն եմ ուզում անել։ Ներկայացված նախագծով նախատեսվում է նախկինում Ադրբեջանի կազմում եղած Տիգրանաշեն գյուղը ընդգրկել Արատի մարզի Պարույր համայնքի, Բարխուդարլու և Ասկիպարա գյուղը համեմատաբար Ազատամուտ և Ոսկեպար համայնքների կազմում, միաժամանակ նշելով, որ նշված նրանց սահմանները կճշտվեն հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումից հետո։ Սրանից հետո, թվում է, թե ինչ-որ լավ բան են արել, չնայած որևիցե ձևով չի տարբերվում այն խոսակցությունից, որը որ այսօր է տեղի ունենում, սրանից հետո 2016 թվականին Տավուշի մարզպետարանը գրություն է գրում, որպիսի հիմնավորի գալիք փոփոխությունը վարչատարածքային օրենքում, հետևյալ բովանդակությամբ 05-05-16, ես արդեն ներկայացրել եմ գործընկերներին, և այսպես ուշադրություն. Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին, օրենքի նախագծի առաջին հոդվածի Տավուշ ենթաբաժնի 4-րդ կետում նշված է Ասկիպարա գյուղը, տեղյակ եմ պահում, որ Տավուշի մարզում նման բնակավայր երբեք չի եղել, այն եղել է Ադրբեջանի ՍՍՀ Ղազախի շրջանի անկլավ, ՀՀ Նոյեմբերյանի շրջանի ոսկեպար վարչական տարածքում և անցած դարի 90-ական թվականներին ադրբեջանական բնակավայրերի վերաբնակվելուց հետո դադարել է գոյություն ունենալ։ Սա գրում է հանրապետական մարզպետը իր դաշնակցական տեղակալով։ Սրանից հետո ինչ է տեղի ունենում։ Դաշնակցական մեր գործընկերները, այդ թվում նորստեղ մեզ տարբեր մեղադրանքներ հնչեցնող պարոն Ռուստամյանը, Աղվան Վարդանյան և Դաշնակցություն խմբակցությունը սրան կողմ է քվեարկում։ Այսինքն, երբ որ սրա մասին խոսում ենք, պետք է հիշենք, թե վարչատարածքային օրենքը քննարկելիս ով ինչպիսի դիրքորոշում է ցուցաբերել։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմանին, Հայաստանի Հանրապետության սահմանից որևիցե մաս քննարկման ենթակա չէ, չի քննարկվում։ Բանակցությունները վարվում են, բանակցությունները, խոսակցությունները, աշխատանքային խմբերը հանդիպում են, բայց դա որևից է բան չի նշանակում, կարող է ինչ-որ մի պա, մենք ընդհանրապես հրաժարվենք, որևից է ձևով, որևից է բան ստորագրելու, եթե չգանք համաձայնության։ Հարգելի հայրենակիցներ, կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության տարածքից, Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզից, որևից է մարզից, որևից է բան քննարկման ենթակա չէ։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը չի մասնակցի ապրիլի 12-ին Մինսկում կայանալիք ԱՊՀ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Արմենպրեսի հարցմանի պատասխան այս մասին տեղեկացրել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Անի Բադալյանը։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո մենք վերադառնանք այլ տեղեկատվությամբ։
Իլհամ Ալիևը հրամանագրով նշանակել է Ստեփանակերտի քաղաքային դատարանի անդամներին եւ դատարանի նախագահին։ Իրավապաշտպանները կարծում են, որ այդպիսով Ադրբեջանի իշխանությունները հիմքեր են նախապատրաստում արցախցիներին պատկանող անշարժ գույքի սեփականության իրավունքը վերանայելու համար։ Թեման հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, ինչ մանրամասներ են հայտնի։ Նախ բնական հարց է առաջանում, ինչով է զբաղվելու դատարանը մի քաղաքում, որը քաղաքացիական բնակչություն չունի։ Այնտեղ կան զինվորականներ, այնտեղ կան պետական գերատեսչությունների, կառույցների ներկայացուցիչներ, որոնք զբաղվում են ենթակառուցվածքային նախագծերի իրականացմամբ, բայց դրանք մշտական բնակիչներ չեն, նրանք վերադառնալու են։ Այսպիսով իսկապես տեղին է հնչում վարկածն այն մասին, որ դրանով տեղի օրինական բնակիչների գույքի տնորինության հարցն է լուծվելու այդ դատարանների միջոցով։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ֆունդամենտալ իրավունքների պաշտպանության կոմիտեն այդ կապակցությամբ հանդես է եկել հատուկ հայտարարությամբ, ընդգծելով, որ այդ դատարանի ստեղծումը մի նպատակ է հետապնդում՝ իրավական հիմք նախապատրաստել Արցախի բնակչության օրինական գույքի բնագանձման համար։ Եվ կարծում եմ պատահական չէ Ալիևի այս հրամանագիրը գրեթե համանկել է մեկ այլ հրամանագրի հետ, որը օրեր առաջ է ստորագրվել, որով Իլհամ Ալիևը Ստեփանակերտում եւ Մարտակերտում ստեղծել է հատուկ ծառայություն, որը լիազորված է զբաղվել բնակ ֆոնդի տնորինությամբ եւ կառուցապատման հարցերով։ Այդ հրամանագրում նշվում է, որ այս նոր ատյանը զբաղվելու է բնակ ֆոնդի պահպանությամբ եւ բազմաբնակարան շենքերի կառուցման հարցերով։ Նշեմ, որ այդ ուղղությամբ որոշ աշխատանք Ստեփանակերտում արդեն իրականացվել է։ Մասնավորապես գիտենք, որ Ստեփանակերտի գլխավոր հրապարակում հիմնովին քանդել են երկու շենքեր, որոնք կառուցվել են անկախության շրջանում։ Այժմ հավանաբար այդ գործունեությունը ավելի ինստիտուցիոնալ բնույթ է տրվելու։ Իսկ եթե լուրջ խոսենք, պատահական չէ, որ խոսքը գնում է բնակ ֆոնդի տնորինության մասին, այսինքն իսկապես տեղին է ենթադրել, որ լուրջ հիմքեր են նախապատրաստվում այդ արցախցի, արցախի հայերի օրինական իրավունքները վերանայելու եւ նրանց պատկանող գույքը բռնագրավելու համար։ Ժամանակին Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ Ստեփանակերտում այլ բնակավայրերում հայերի անշարժ գույքին ոչինչ չի սպառվում, որ այն կապարակնքված է, որ այն զինվորական ոստիկանությունն է պահպանում եւ հայերը երբ ցանկանան կարող են վերադառնալ։ Ադրբեջանի նախագահային աշխատակազմին առընթեր միջազգային հարաբերությունների կենտրոնի տնօրեն Ֆարհադ Շաֆիևն էլ ասել էր, որ հայերը իրավունք կունենան այսուհետ եւս տնորինելու իրենց անշարժ գույքը։ Բայց փաստերը վկայում են այն մասին, որ իրականում բոլորովին այլ ուղղությամբ աշխատանք է իրականացվում։ Վերջերս Ադրբեջանի Մեջլիսում Խորհրդարանի պատգամավոր եւ նախագահի նախկին թեկնածու Հուդրատ Հասանգուլիևը բացահայտ ասել էր այն մասին, որ արդեն ժամանակն է սկսել Ստեփանակերտի, Մարտակերտի այլ Արցախի քաղաքների հայերին պատկանած շենքերը, բնակարանները բնակեցնել ադրբեջանցիներով։ Հավանաբար դա արդեն դատարկ խոսք չէ, այլ այդ ուղղությամբ կոնկրետ քայլեր են ձեռնարկվում եւ այդ դատարանի ստեղծումը նաեւ այդ նպատակն է հետապնդում։ Արդյոք իրավական տեսանկյունից այդ գործընթացը ինչպես կարող է իրականացվել։ Վերջերս ադրբեջանական Ատլաս վերլուծական կենտրոնի տնօրեն Էլհան Շահինօղլուն հետաքրքիր բաներ ասել այդ թեմայով։ Նա ասել էր, որ զանգվածային ձևով ադրբեջանցիների բնակեցումը Ստեփանակերտ եւ այլ քաղաքներ պետք է, այդ բնակեցմանը պետք է նախորդեն որոշակի իրավական բնույթի քայլեր։ Մասնավորապես նա առաջարկում է, որպեսզի հայտարարվի, որ հայերը կարող են տնորինել իրենց անշարժ գույքը մեկ տարվա ընթացքում։ Առաջարկում է, որպեսզի Մեջլիսը ընդունի օրենք, որի համաձայն, եթե հայերը մեկ տարվա ընթացքում չեն վերադառնում, չեն տնորինում իրենց գույքը, զրկվում են այդ գույքը տնորինելու եւ սեփականություն համարելու իրավունքից։ Եվ դրանից հետո, այսինքն հոկտեմբերից հետո, առաջարկում է, որ Ստեփանակերտում ստեղծված դատարանը մեկ առ մեկ յուրաքանչյուր բնակարանի ճակատագիրը որոշի եւ բռնագրավի այն եւ տրամադրի նոր սեփականատերերին։ Եվ սա եւս հնարավորություն է տալիս համոզվելու, որ այդ Իլհամ Ալիևի հրամանագիրը Ստեփանակերտում քաղաքացիական դատարան ստեղծելու նպատակով հենց այս խնդրի համար է ստեղծվել։ Որքանով է դա տեղավորվում միջազգային նորմերի մեջ։
Vorbe care pici te gavorum, hicesne micias gain datarane noiembrin antunelet vercir, catrelet vercir, vori hamazain Azerbaijan ishanutunere partavoren pahpanel hairin patkanoh anșarj guica, iev pahpanel naiev arhivnere. Iete anca arhivnere ce pahpanven, arțasi merarena kisnere unen hamapatascan pasta tahtere, iete hakarakait pasta tahterein antunven anorinakan vercirner, da anorinakan elinelu. Iusisa in Kiprosi orinaka apatsusume vor orinaka. Ինական սեփականատերերը միջազգային դատարանների միջոցով կարողանում են վերականգնել իրենց իրավունքները։ Արցախցի մեր հայրենակիցները նույնպես պետք է պատրաստ լինեն զանգվածային կերպով, այսպես հա, հարյուրավոր, հազարավոր հայցեր ուղել միջազգային դատարաններ իրենց օրինական իրավունքները պաշտպանելու համար։ Շնորհակալություն արդյոք։ Լեմկինի անվան ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը անդրադարձել է Երուսաղեմի 5 քաղաքի կովերի պարտեզում հայերի նկատմամբ բռնության դեպքերին եւ կոչ արել հարգել հայերի իրավունքները եւ պաշտպանել Երուսաղեմի պատմական ու մշակութային հայկական հողն ու քրիստոնեական սրբավայրերը։ Հարավային Կովկասում Հայաստանի Հանրապետության դեմ Ադրբեջանի շարունակական սադրանքների ֆոնին այս հարցակումը Հայաստանի ինքնավարությունն ու ինքնիշխանությունը վտանգելու եւս մեկ փորձ է։ Ադրբեջանից մինչեւ Իսրայել ցեղասպան ռեժիմներում առկա հայատյացության մակարդակը տագնապ է առաջացնում եւ հայերին մշտական վտանգի մեջ է դնում։ Իր հողն ու ժառանգությունը պահպանելու հայ համայնքի վճռականությունը լայն աջակցություն է ստացել տեղական եւ միջազգային մակարդակներում։ Ի պատասխան Խանագարդենսի եւ գործընկերների կողմից շարունակվող քանդման փորձերի եւ ահաբեկման մարտավարության Հայաստանի բնակիչները զարմանալի տոկունություն եւ համերաշխություն ցուցաբերեցին կազմակերպելով բողոքի ակցիաներ, մշտական ներկայություն պահպանելով վիճելի տարածքում եւ հրաժարվելով նահանջել չնայած Իսրայելի իշխանությունների եւ վերաբնակիչների ձերբակալություններին եւ սպառնալիքներին։ Մենք Լեմկինի ինստիտուտի աշխատակիցներս կոչ ենք անում պաշտպանել Երուսաղեմի պատմական եւ մշակութային հայկական հողը եւ քրիստոնեական սրբավայրերը, Երուսաղեմի իրենց նախնիների եւ պատմական հողերից հայ համայնքին դուրս մղելու շարունակական ջանքերը սնուցվում են նույն էլիմինացիոնիստական եւ վերաբնակեցման գաղութային գործընթացով, որում ենք տեսնում ենք ամբողջ արևմտյան ափին։ Լեմկինի ինստիտուտը կոչ է անում իսրայելական դատարաններին անապաղ անվավեր ճանաչել հայոց պատրիարքարանի եւ Խանագարդենսի միջև ցանկացած գործարք։ Բացի դրանից մենք պահանջում ենք, որ իսրայելի իշխանությունները հարգեն փոքրամասնությունների, հայերի եւ քրիստոնյաների իրավունքները ամբողջ Երուսաղեմում, արևմտյան ափին եւ Իսրայելում, անկախ նրանից, թե թիրախները պաղեստինցի մահմեդականներն են, թե հայ քրիստոնյաները, Իսրայելը պետք է դադարեցնի հրեական բնակավայրերը ոչ հրեաների հաշվին ընդլայնելու բոլոր ջանքերը և պարտավորություններ ստանձնի պաշտպանելու բոլոր ժողովուրդներին և դավանանքներին ամբողջ տարածաշրջանում։ Պետական Եկամուտների Կոմիտեն կանխել է դեղորայքի խոշոր խմբականակների ապօրինի տեղափոխման դեպքեր, մանրամասները ռեպորտաժում։ Պետական Եկամուտների Կոմիտեի հյուսիսային մաքսատուն վարչության Բավրայի մաքսային կետ բաժնի եւ Արևելյան մաքսատուն վարչության Բագրատաշենի մաքսային կետ բաժնի մաքսային ծառայողները կանխել են դեղորայքի խոշոր խմբականակների ապօրինի տեղափոխման դեպքեր։ Օրերս Վրաստանից Պետական Եկամուտների Կոմիտեի Բագրատաշենի մաքսային կետ բաժինը ժամանել ՆՆ-ի վարած մարդատար տրանսպորտային միջոցը։ Մեքենան նախնական զննման ենթարկած առաջին ուղեփակոցի մաքսավորի մոտ կասկածներ է առաջացել, որից հետո այն ուղղորդվել է ռենտգեն տեսազանման։ Մաքսային աշխատակից հայտնաբերել է, որ տրանսպորտային միջոցի հետևի դռների պատյանները հանված են, որոնք Հայաստանի Հանրապետություն մուտք գործելիս տեղում են եղել։ Դռների մեջ նախապես հարմարեցված թաքստոցներից հանվել են փաթեթներ։ Ավտոմեքենան ուղղորդվել է խորը զննման անգար, այնտեղ զնվել են ապրանքները եւ պարզվել է, որ նախապես թաքցված այդ փաթեթները դեղամիջոցներ են ընդհանուր 21 կիլոգրամ քաշով եւ դեղամիջոցների դատարկ տուփեր 3 կիլոգրամ քաշով։ Փաստի արդիվ մաքսային ծառայողները կազմել են մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Արարքներ մեջ պարունակում է մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ հոդվածով նախատեսված մաքսային կանոնների խախտման հատկանիշներ։ Հյուսիսային մաքսատուն վարչության Բավրայի մաքսային կետ բաժնի աշխատակիցները ևս բացահայտել են Բավրապետական սահմանի անցման կետով դեղորայքի խոշոր խմբականակի ապօրինի տեղափոխման դեպք։ Մասնավորապես Հայաստանից Հայաստանի Հանրապետություն ուղևորվող տրանսպորտային միջոցի զնությունից պարզ է դարձել, որ մեքենայի հետևի նստատեղի և վերնախցիկի արանքում առկա է հատուկ կահավորված գաղտնարան, որտեղից էլ մաքսային ծառայողները հայտնաբերել են 25 տեսակի տարբեր մակնշմամբ դեղորայք, ընդհանուր 20 կիլոգրամ քաշով։ Դեպքի արդիվ հարուցվել է վարչական վարույթ, մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ հոդվածի հատկանիշներով։
պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով ապրիլի 11-ին ժամը 11-ից մինչև ժամը 19-ը կդադարեցվի Լոռու մարզի Մեծ Պառնի, Սարալանջ, Ծաղկաբեր, Կաթնաջուր բնակավայրերի գազասպարողների SS ASGAS ընկերությունների ԱԳԼՉԿ-ների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպարողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram ալիքին։ Մեկ այլ հայտարարությամբ էլ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ 2024 թվականի մարտ ամսին բաժանորդներին մատակարարված, վերահաշվարկված բնական գազի քանակի և գազասպառման համակարգի տեխնիկական սպասարկման համար մատուցված ծառայության արժեքի վերաբերյալ տեղեկատվությունը 2024 թվականի ապրիլի 9-ից տեղադրված է Հայաստանի Հանրապետությունում գործող բանկերի վճարահաշվարկային գազմակերպությունների փոստային բաժանմունքների սպասարկման կետերում։ Բաժանորդները մատակարարված, վերահաշվարկված բնական գազի և գազասպառման համակարգի տեխնիկական սպասարկման համար մատուցված ծառայության արժեքը պարտավոր են վճարել վերնշված տեղեկատվության բանկերի վճարահաշվարկային գազմակերպությունների հոստային բաժանմունքների սպասարկման կետերում տեղադրելուց հետո 7 օրվա ընթացքում։ Այժմին այսքանը, կհանդիպենք ժամը 22-ին։